Նախորդին հայտնի է դարձել, որ ադրբեջանցու պատկանող հերթական մոսկովյան շուկայից հանել են հայկական ապրանքներն ու արգելել վաճառքը։ Դա տեղի է ունեցել երկու տեղեկության զուգահեռ։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը հանդիպել է Ռուսաստանի հայկական և ադրբեջանական համայնքների ներկայացուցիչների հետ և քննարկել կայունության հարցեր, և նույն Լավրովը հայ-ադրբեջանական սահմանի լարվածության հարցն է քննարկել Թուրքիայի արտգործնախարար Մեհմեդ Չավուշօղլուի հետ, դարձյալ կարևոր համարելով զսպվածությունն ու չհրահրելը։ Ահա այդ ֆոնին Ռուսաստանում Ադրբեջանն աշխուժորեն հրահրում է լարվածություն և ապակայունություն։ Շուկաներից բացի մասնավորապես համացանցում են հայտնվել նաև մեծ խմբերով միայնակ հայերի վրա հարձակման տեսագրություններ։ Դրանցից մեկի առնչությամբ տարածվել է տեղեկություն, որ իրավապահները ձերբակալել են մոտ 50 հոգու։ Կստանան նրանք իրենց պատիժը, թե կստանան ինչ-ինչ հանձնարարականներ։ Ռուսաստանի դեպքում դա ասելը շատ բարդ է, երբ Մոսկվայում ոչ ոք ոչինչ չի կարողանում ասել Եվրասիական միասնական տնտեսական տարածության անդամ երկրի ապրանքների իրացումը խոչընդոտող ադրբեջանցիներին։ Խոշոր հաշվով դա հիբրիդային հարցակում է ոչ միայն հայերի, այլև Ռուսաստանի վրա, որովհետև ստացվում է, որ Ադրբեջանը ձեռնացության է ենթարկում հսկա Ռուսաստանին հայերի հետ իր խնդիրները լուծելու համար։ Թեև մյուս կողմից պետք է դիտարկել նաև հակառակը, գուցե Ռուսաստանն է ադրբեջանցիներին ձեռնացության ենթարկում Հայաստանի հաշվին իր խնդիրները լուծելու համար։ Բանն այն է, որ Հայաստանում փոփոխությունը Ռուսաստանի ներկայիս քաղաքական դասին, կառավարող վերնախավին և ընդհանրապես ռուսական մեծապետական մտածողությանը Կովկասում տանում է դեպի բավական բարդ և անհարմար խնդիրների հետ առերեսում։ Մինչդեռ այդ մտածողությունը գիտե Կովկասյան խնդիրների մեկ լուծում՝ Հայաստանի վասալային ենթակայություն և դրա հիման վրա ճյուղավորվող քաղաքականություն բոլորի հետ։ Իսկ Ռուսաստանի դեպքում այդ քաղաքականությունն այլ բան չէ, քան բանալ առևտուր հայերի հաշվին։ Ըստ այդմ, որքան ադրբեջանցիները փակում են առևտրային օբյեկտները հայերի առաջ, այդքան Ռուսաստանը տեսնում է թերևս հայերի հաշվին առևտրի ավելի մեծ հնարավորություն։ Այդ իրավիճակը լավագույնս բնորոշում է, թե մեղմ ասած անարդյունավետ կառավարումն ու մեծապետական բարդույթներն ինչպես են Ռուսաստանի այսպես ասած ռեգիոնալ քաղաքականությունը ենթարկել թուրք-ադրբեջանական խամաճիկության կարգավիճակի։ Ռուսաստանում անշուշտ կան այդ խնդրի առնչությամբ մտածող մարդիկ, բայց նրանք ռուսական պետականության ղեկին չեն, ավելի շուտ ռուսական նավթագազային մեքենայի ղեկին չեն։ Այդ ֆոնին Երևանում հնչեց վարչապետ Փաշինյանի հայտարարությունն այն մասին, որ թուրքական աճող ագրեսիայի զսպման համար հարկավոր է Հայաստանի քաղաքականության փոփոխություն և մասնավորապես Թուրքիայի զսպման միջազգային ձևաչափերում ներգրավվածության մասշտաբի ավելացում։ Այլ կերպ ասած, Երևանն արձանագրում է, որ Ռուսաստանը և մերձ ռուսական ձևաչափերն այլևս բացարձակապես բավարար չեն Թուրքիային զսպելու հարցում, և Հայաստանի համար դրանք չեն կարող լինել հուսալի։ Մոսկվայում այս օրերին ապացուցվում է այդ պարզ իրողությունը։ Նյութի աղբյուր, լրագիր AM։Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, և վերջին շրջանի իրադարձությունների համատեքստում հասկանալիորեն կորոնավիրուսի թեման մի փոքր ետին պլան է մղվել, բայց ես այսօր շատ կարևոր եմ համարում մի արձանագրում անել։ Խնդիրն այն է, որ հունիսի 14-ից հետո առաջին անգամ մեր կորոնավիրուսի ակտիվ դեպքերը, այսինքն որ այս պահին ախտորոշված պոզիտիվ դրական ախտորոշմամբ և չբուժված, այսինքն բացասականի չանցած մարդկանց թիվը առաջին անգամ հունիսի 14-ից հետո 10,000-ից ցածր է, և սա շատ կարևոր նորություն է։ Եվ հիմքեր կան, ես չեմ կարող հիմա վստահ պնդել, որովհետև
այս ամեն ինչը կախված է նաև նրանից, ինչ հիմա կասեն։ Հիմքեր կամ պնդելու, որ մենք ոչ միայն մտել ենք կորոնավիրուսային ճգնաժամը հաղթահարելու փուլ, այլև աշնան հնարավոր երկրորդ ալիքի համաշխարհային կանխատեսվող երկրորդ ալիքի նկատմամբ կարող ենք ավելի լավ դիմակայունություն ունենալ։ Եվ հիմա ինչի համար եմ եթեր մտել, ոչ թե ուղղակի սա արձանագրելու, շատ թե քիչ լավատեսական ես լուրը ձեզ հետ կիսելու համար, բայց ես նկատեցի, որ այս լուրերի ֆոնին շատ կրկին ակտիվացել է այն հակահամաճարակային PR արշավը, որտեղ տեսնում եմ, որ էլի հակադիմակային շարժումներ են սկսվում եւ այլն եւ այդպես շարունակ։ Ես ուզում եմ մենք հստակ արձանագրենք, թե ինչն է պատճառը, որ մենք տեմպի առնվազն որոշակի անկում ունենք։ Պատճառը միանշանակ հակահամաճարակային միջոցառումների պահպանումն է, որի գագաթնակետը դիմակների կրումն է։ Ինչքան է սա տհաճ մեզ համար, ժողովուրդ ջան, բոլորիս համար է տհաճ, ես ինձ համար էլ է տհաճ, որ դիմակ եմ կրում, սկսած մեքենայից, վերջացրած մնացած տեղերով, խորհրդակցություններին եւ այլն, բայց ակնհայտ է, որ այս դինամիկան մենք ունենք միայն ու միայն, այսինքն չասեմ միայն, բայց հիմնականում դիմակի կրման որոշակի կարգ ու կանոն ունենալու պատճառով եւ շնորհիվ։ Եվ օրինակ մեկնաբանություններ կան, որ եղանակը, տակ եղանակը նույնպես դեր ունի, ենթադրաբար հնարավոր է դեր ունի, բայց մենք օրինակ հունիսի սկզբներին հետևում էինք, թե այն երկրներում, որտեղ այդ պահին բարձր ջերմաստիճան էր 35-40 եւ այլն, այնտեղ ծավալվում էր ալիքաձև, շատ մեծ տեմպերով ծավալվում էր։ Եվ ուզում եմ միանշանակ ասել, որ այս վիճակագրությունը մեզ ոչ թե պետք է թուլացնի, այլ ընդհակառակը մեզ պետք է քաջալերի, որպեսզի մենք հակահամաճարակային կանոնները ավելի լավ պահենք։ Հակառակ դեպքում մենք նորից հետ ենք գլորվելու հունիսյան իրավիճակի մեջ։ Եվ իմ կոչն է, խնդրանքն է ձեզ, որ խնդրում եմ տուրք չտաք այդ անպատասխանատու հայտարարությունների, որովհետև դիմակի կրումը մեր հակահամաճարակային այս բանի մեջ, պրոցեսի մեջ ունի անկյունաքարային նշանակություն։ Ես չեմ ասի, որ դա միակ գործոնն է, որը նպաստում է, որպեսզի մենք որոշակի կայունություն եւ տեմպի նվազում ունենանք, բայց անկյունաքարային նշանակություն ունի։ Եվ իմ կոչն է, որպեսզի մենք այս հարցում ավելի ու ավելի համախմբվենք, որպեսզի մեր նպատակը եւ խնդիրը ինչ է, որպեսզի աշնանը մենք լինենք ոչ միայն մեր չափանիշներով, այլև համաշխարհային առումով ավելի պատրաստ լինենք հնարավոր երկրորդ ալիքին։ Սա շատ կարևոր եւ սկզբունքային հարց է։ Խնդրում եմ ամենևին զգոնությունը մի թուլացրեք։ Մեր երկրում արդեն 700-ին մոտ մարդ է մահացել կորոնավիրուսից, սիրելի հայրենակիցներ, պատկերացնու՞մ եք այդ թիվը։ Եվ սա շատ սարսափելի վիճակագրություն է, եւ խնդրում եմ ձեզ, մի տուրք չտաք այդ բաներին, այդ հայտարարություններին։ Ուրեմն դիմակի կրումը կարևոր դեր ունեցել է այդտեղ, կարևոր դեր բիզնեսը պետք է ասել, որ բավականին կարգապահ է։ Եվ ընդհանրապես մեր բոլորի գիտակցությունը, այն որ այդ մարդիկ, ովքեր մահացել են իրենց կյանքով, նաև մեր բոլորի զգոնությունը բարձրացրել են, բայց էլի իմ խնդիրը հետևյալն է, խնդրում եմ տուրք չտալ այդ անպատասխանատու հայտարարություններին։ Եթե դիմակի հետ կապված փոփոխություն լինի անելու, մենք առաջինը դա կշտապենք անել եւ հայտարարել, եւ մենք ուզում եմ վստահեցնել, որ մենք միշտ այս ընթացքում միշտ բոլոր հնարավոր թուլացումները կանոնների, որոնք այդ պահին հնարավոր են եղել, մենք դա արել ենք։ Եթե մենք դա չենք անում, ուրեմն դա այս պահին հնարավոր չի կամ խելամիտ չի, վստահություն չկա, որ դա ճիշտ քայլ է։ Եվ էլ եմ ասում, այս կայունությունը ոչ մի բան չի ասում, կարող օրինակ վաղը մյուս օրը նորից թվերը աճեն
եւ դառնան շատ մեծ։ Այսօր էլ փոքր թիվ չի, օրական 451 դեպքը պատկերացնում եք։ Ավստրալիայում 500 դեպք է եղել օրեկան, ճիշտ է այն բանից հետո, երբ նրանք հայտարարել են, որ հաղթահարել են, էլի ամբողջական լոկդաուններ են սկսվել երկրում։ Այնպես որ եկեք այս անհարմարությունները մի քիչ երկար տանենք, բայց դուրս գալիս այնպես դուրս գանք, որ իսկապես դուրս գանք եւ ոչ թե իմիտացիա անենք։ Խնդրում եմ շարունակել խստորեն պահպանել հակահամաճարակային կանոնները, կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն, պարբերաբար ախտահանել ձեռքերը եւ մաքսիմալ զգոն լինել։ Եվ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ հակահամաճարակային կանոնները պահպանելու համար։ Այսքանը, լավ եղեք, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։